bushels of fun. Now the jingle hop has begun. Այսօր դեկտեմբերի 17-ին գավառում գնորդների առջև իր դռները բացեց Ագատ առևտրի կենտրոնը։ Տնտեսական գրեթե բոլոր ապրանքները մեկ տեղում, նախատեսված հնարավորինս բավարարելու գնորդների պահանջները։ Ներկայացնում ենք տնտեսական ապրանքների լայն տեսականի, աշխատում ենք մոտավորապես 500-ից 700 մատակարարների հետ և խանութում ներկայացված է 50-ից մինչև 70 000 անուն ապրանք։ Ագատ առևտրի կենտրոնների ցանցը նաև Գեղարքունիքի մարզում տարածել է, ինչպես նշեց հիմնադիր տնօրեն Վահե Թադևոսյանը, միայն բիզնես նպատակ չի հետապնդում։ Մեր նպատակն է մարզերի զարգացումը, հետևաբար թիրախավորում ենք այն մարզերը, նախև առաջ որտեղ կա նման պահանջարկ, նման խանութի կամ սպասարկման սրահի պահանջարկ և փորձում ենք ոչ միայն առաջնորդվել բիզնես մտածելակերպով, այսինքն հետապնդել միայն շահույթ, այլ նաև դրան զուգահեռ զարգացնել մարզերը։ Առևտրի կենտրոնի աշխատանքային հիմնական թիմը ձևավորվել է տեղի բնակիչներից։ Ճիշտն ասած, մենք ի տարբերություն շատ ընկերությունների աշխատանքային փորձը այդքան չենք կարևորում, որտեղ հիմքում դնում ենք մեր կրթելու մեթոդները, այսինքն ավելի կողմ ենք այն տարբերակին, որ մենք ինքներս ընտրենք այդ մարտում, բացահայտենք ունի այդ մարտը տվյալ պոտենցիալը թե չունի, և եթե ունի, անկախ նրանից այդ մարտը ինչ աշխատանքային փորձ ունի, մենք ինքներս այդ մարտուն օգնում ենք սովորել և աշխատել տվյալ ընկերությունում։ Ինձ թվում է մյուս ընկերություններից բերված փորձը երբեմն ավելի վատ արդյունքա տալիս, դրա համար մենք չենք կարևորում աշխատանքային փորձը, կարևորում ենք մարդկային որակները, արժանիքները և ցանկությունը աշխատելու։ Ագաթում ստեղծվել են բոլոր պայմանները գնորդներին ուղղորդելու և պատճաճ մակարդակով սպասարկելու համար։ Նորաբաց խանութն իր դասավորությամբ և տեսական ու բազմազանությամբ տպավորել էր այցելուներին։ Խանութը նոր է բացած, թող շնորհավորել իրենց առևտուրը միշտ էսած կայուն լինի, շատ լավ է, թող ժողովուրդը ընտրեն, ինչ պետք է, գան գնումներ կոտարեն, լավ էլ մաչելի գներեն, այդքան էլ թանկ չեն։ Ամեն ինչ շատ լավ է, տեսականին շատ լավ է, բոլոր գնային սամաններում, բոլորին հարմար է, բոլորի գրպանի համար։ Նորմալ է ամեն ինչ, տպավորությունները լավ են։ Ամեն ինչ էլ շատ սիրուն է, շնորհակալ ենք, որ մեզ հնարավորություն են ընձեռնում, այսպիսի խանութներ բացելու, ժողովրդին հնարավորություն տալու, այսպիսի էժան գներով ապրանք օրնելու։ Մինչ մեծահասակները ծանոթանում էին առևտրի կենտրոնում առաջարկվող տեսականուն և գնումներ էին կատարում, փոքրիկները հնարավորություն ունեցան խաղալու և լուսանկարվելու Ձմեռ Պապիկի, Ձյունանուշիկի և այլ սիրված ու հայտնի հերոսների հետ։